Պարոն Աղաջանյան, ինձ հետ աշխարհ եվրոպացի ձեր գործընկերների հետ Արցախյան հարցի կարգավորման շուրջ ինչ քննարկում եք ունեցել, իրենք ինչպես են պատկերացնում լուծումը, կամ դուք իրենց ինչպեսի լուծում եք առաջարկել, որին ակնկալել եք ընդհանրապես իրենց աջակցությունը, ու նաև ձեր դիրքորոշումն է ինձ հետ աշխարհ ընդհանրապես իրենց աջակցությունը, ու նաև ձեր դիրքորոշումն է ինձ հետ աշխարհ կամ այնտեղ օրինակ քննարկվել է Լավրովի առած հայտարարությունը այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը Պրահայում ուստայության ստորագրելով Ալմաաթայի թռչակագիրը վերա այսպես արձանագրելով դա ճանաչել է Արցախը Ադրբեջանի մաս, եթե չի ճանաչել, ապա որն է մեր պատասխանը Ռուսաստանի ԱԳ նախարարին և ընդհանրապես այս մասով ձեր դիրքորոշումը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար։ Նախ ըստ էության ընդհանուր առմամբ մեր գործընկերների հետ, թե ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովի շրջանակներում և թե առանցին հանդիպումների և զրույցների ժամանակ, Ղարաբաղյան հարցին հիմնախնդրին առնչվող հատվածի թերևս կարևորագույն կամ առավելագույն ուշադրությունը փորձում են գրավել այն հանգամանքին, որ ըստ էության այն հարցի էությունը, ինչպես և ի սկզբանե Հայաստանի դիրքորոշումն է եղել ժողովուրդների իրավունքների և տվյալ պարագայում արցախցիների ինքնորոշման իրավունքի շրջանակում է եղել և փորձում ենք հենց փաստերի և փաստարկների լեզվով հնարավորինս ապացուցողական տվյալներ ներկայացնել այն մասին, թե ինչու է այս պահի, ես մշտապես և մասնավորապես այդ թվում նաև այս պահի դրությամբ կարևոր արցախցիների հենց գոյութենական խնդրի վերհանումը և դրա մասին մեր գործընկերներին ներկայացումը, սա կարծում եմ թերևս ամենաանկյունակարային խնդիրն է և թեման, որի հետ կապված, որ ընդհանրապես բոլոր պատվիրակությունները, թե ազգային ժողովի և թե նաև գործադիրի մեր գործընկերները պետք է քննարկեն մեր արտասահմանցի գործընկերների հետ, հաշվի առնելով, որ խնդրի բուն էությունը հենց դրանում է։ Մասնավորեցնեմ, մենք հնարավորինս հաճախ քննարկում ենք և հիշեցնում ենք մեր գործընկերներին այս տարվա մարտ ամսին տեղի ունեցող իրադարձությունները Արցախում, մասնավորապես գազի մատակարարման անջատումները, մասնավորապես այն սահմանային տարածքներում, ուրեմն սահմանային տարածքներում, ուրեմն սահմանային գյուղերում արցախցիների և Լեռնային Ղարաբաղի բնակչության սահմանամերձ գյուղերի բնակչության ահաբեկումը և բարձրախոսներով ահաբեկումը, ինչպես նաև այն բազմաթիվ դեպքերը, երբ քաղաքացիական անձանց վրա կրակ է բացվել, որի արդյունքում ոչ միայն վիրավորներ, այլ նաև ցավոք զոհեր ունենք, սրանք փաստեր են, որոնք պետք է մշտապես ուշադրության մեր գործընկերների ուշադրության արժանանան, ինչու են սրանք կարևոր, որովհետև եթե մենք քննարկում ենք հնարավոր հանգուցալուծման մասին, մենք պետք է մեր գործընկերները միջազգային պետք է հասկանան, թե ինչ կոնտեքստում է քննարկվում այս հարցը և ինչ փաստացի առօրեական խնդիրների են առնչվում արցախցիները ապրելով իրենց հայրենիքում, սա առաջինը, երկրորդը թերևս նաև շատ կարևոր է, որպեսզի քանի որ ադրբեջանական դիվանագիտությունը երևի վերջին շրջանում առնվազն փորձում է անել առավելագույնը, որպեսզի մեր փաստարկները չլսվեն և փոխարենը ձևավորվի աղմուկանման ինչ-որ խոսակցություն ըստ էության բառացի նույն բաներում մեղադրելով մեր պատվիրակությանը, սա ևս կարևոր է, սրա մասին ևս շատ կարևոր է մեր գործընկերների ուշադրությունը ձևեռել այն առումով, որ
Ես խոսակցությունների ընթացքում կարևոր է, որ բովանդակությունը չկորի, իսկ ադրբեջանական պատվիրակությունների առաջնային նպատակը հենց դա է, որպեսզի կորսվի հենց բովանդակությունը։ Եթե որևէ բան ունեն ավելացնել։ Հա։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև միջպետական սահման կա։ Եվ այդ հարցը Ալմաթայի հռչակագրին հղում կատարելով վերահաստատելը ոչ մի առնչություն չունի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հետ։ Հակառակ պարագայում դուրս կգար, կստացվեր, թե Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը գոյություն ունի այնքանով, որքանով Հայաստանը վիճարկում է Հայաստանի և Ադրբեջանի միջև միջպետական սահմանը։ Պարզ տրամաբանություն է սա, սա պետք է արձանագրենք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև միջպետական սահմանը առնչություն չունի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հետ։ Սա այնպես համահայկական դիրքորոշում պետք է լինի։ Հակառակ պարագայում կստացվի, թե եւ է, այո, հակառակ պարագայում կստացվի, թե Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը իսկապես տարածքային վեճ է, ինչպես քիչ առաջ փորձում էինք նաեւ հերքել։ Այսինքն մեր դիրքորոշումը այն է, ինչ քիչ առաջ հնչեց, հիմա թե դա որքանով է համապատասխանում կամ հակասում Լավրովի դիրքորոշմանը, դուք ձեր հետևությունը կարող եք անել։